Կարծում եմ, պարոն վարչապետ, կուզեի նաև նախագծի մասին ձեր թույլտվությամբ մեր կարծիքը արտահայտել, որը նաև ֆինանսատնտեսական կոմիտեի նիստում ենք արտահայտել։ Մի քիչ բարձր, հա, ինչ որ չի լսում։ Ֆինանսատնտեսական կոմիտեի նիստում հետևյալ դիտարկումն է ներկայացրել պետական եկամուտների կոմիտեն, որ մեկ առաքողի կողմից, մեկ ստացողին, մեկ տրանսպորտային փաստաթղթով և միջև 1 միլիոն դրամի գործարքները պետական տուրքից ազատելու հետ կապված խնդիր ենք տեսնում, հետևյալ իմաստով, հիշում եք դուք, մենք ունեինք կարգավորում ներմուծման հետ կապված 50 կիլոգրամներ, հետո 25 կիլոգրամներ և տեղի էր ունենում բաշխում տարբեր ֆիզիկական անձանց միջև և ներմուծվում էր, որպեսի արտոնության տակ լիներ։ Մեր կարծիքը հետևյալն էր, որ եթե ուզում ենք ՓՄԾ արտահանմանը խրախուսել, կարող ենք իրականացնել թիրախային տնտեսական միջոցառումներով, իսկ այս դեպքում ստացվում է, որ կարող ենք ունենալ մեծ գումարի արտահանում, բայց իրականացնենք բաշխում տարբեր սուբյեկտների միջև, այսինքն եթե սուբյեկտը իմանա, որ միջև 1 միլիոն արտոնության տակ է, հնարավոր է վերաբաշխում իրականացնեն և ամեն փոխադրումը արհեստականորեն տեղավորեն այս արտոնության տակ։ Դրա համար մեր կարծիքը նա էր, որ միգուցե ճիշտ է թիրախային ավելի և պոստֆակտում խրախուսել ՓՄԾ-ների արտահանումը, քան նման փոփոխությամբ, որը տարբեր չարաշահումների առիթ կարող է ստեղծել։ Ինչ չարաշահումների, օրինակ 10 միլիոնի արտահանում պետք է անեմ, կանեմ 10 առանձին փոխադրում։ Բայց ես մի բան ասեմ, էլի ես մի փոքր բանա, որովհետև մենք գրել ենք, որ արտահանմանը միտված տնտեսություն ենք ուզում, հետո ենթադրենք արտահանման վրա տուրքեր ենք վերել դասավորել, այսինքն ես սենց եմ հասկանում, որ տուրք ընդ որում դեպքեր կա, որ մենք երբ որ ուզում ենք տուրք բանանենք, սահմանենք, շատ մեծ աղմուկ էր բարձանում, որ մենք հանքանյութի վրա ուզում ենք տուրք սահմանենք, ասում են, վայ, ես ինչ եք անում, ես ոնց կարելի է տենց, հիմա պարզվում է, որ մենք ասենք այն Հայաստանում ստեղծված ամբողջությամբ արտադրական ցիկլով անցնող բաների արտադրանքի վրա արտահանման տուրք ենք սահմանում, մենք կարա ինձ բացատրի, ինչ ենք մենք, եթե մենք ուզում ենք արտահանմանը միտված արտահանումը անընդհատ խթանենք, ինչ ենք տենց տուրքեր սահմանում, համեցեք, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, իրականում կյանքը փոխվում է, եթե մենք 10 տարի, 20 տարի առաջ սահմանենք պետական տուրք արտահանման գործարքը ձևակերպելու համար և Էկոնոմիկայի նախարարություն ներկայացրել էր տեղեկանք, որում ասում էր, որ գնահատում է մեկ գործարքի հաշվով 10,000 դրամի չափով կկրճատեն արտահանման հետ կապված փաստաթղթային ձևակերպների հետ կապված վճարումները։ Այն ժամանակ արտահանումները խոշոր ծավալներով էին, մեկ արտահանող շուկայի խնդիր էր լուծում, որոշակի շուկայի միտված արտահանմեր անում, և կարող այդքան մեծ խոչընդոտ չէր 10,000 դրամը, բայց հիմա էլեկտրոնային հարթակներ կան, բազմաթիվ փոքր տնտեսվարող սուբյեկտներ կան, որոնք մեկ կետից կետ ծառայություն ապրանք են վաճառում էլեկտրոնային հարթակի միջոցով, և յուրաքանչյուր արտահանվող ապրանքը դարձել է ենթադրենք 45,000 դրամ, մինչև 100,000 դրամը այսօր էլ ազատված է, ինչ որ մենք հիմա ունենք 100,000 դրամի փոխարեն սահմանենք 1 միլիոն դրամ, կամ 135,000 դրամ, 135,000 դրամանոց միավոր արտադրանք արտահանելու դեպքում 10,000 դրամ վճարել, արդեն շատ թանկ է, համապատասխանաբար Էկոնոմիկայի նախարարության առաջարկը շատ տեղին է, որ դարձնենք 1 միլիոն դրամ, մեր փոքր բիզնեսին հնարավորություն տանք ժամանակակից արտահանման ենթակառուցվածքը օգտագործելով ընդլայնվել։ Պարոն Բադասյանը ինչ որ ասում է, շատ տեղի մտահոգություն է, բայց այստեղ այն խնդիրը չի, որ մենք պետք է մտածենք, 10 հատ ենթադրենք խմբականակը, տրոհեցին դարձեցին 10 հատ 1 միլիոն դրամանոց, 100,000 դրամ խնայելու համար, շատ քիչ կպատահեն այդ դեպքերը, դրանք մասսայական չեն լինի, դրա համար մենք քննարկման ժամանակ էլ նախարարական կոմիտեում ասում ենք, կա նման ռիսկ, բայց եկեք այս որոշումը կայացնենք, գնանք առաջ, եթե տեսնենք, որ մասսայական նման խնդիրների հետ գործ կունենանք, քննարկենք, հակառակ դեպքում սա շատ կարևոր որոշում է, որ պետք է մենք հիմա կայացնենք հատկապես էլեկտրոնային հարթակների միջոցով փոքր բիզնեսի արտահանման կարողությունները ընդլայնելու, զարգացնելու համար։ Շատ լավ, պարոն Խաչատրյան, բայց ես հարցը ավելի եմ սրում, ես սենց եմ պատկերացնում, որ տուրքը պետք է սահմանվի շատ կոնկրետ դեպքերում, օրինակ մենք մետաղի ջարդոնը չենք ուզում արտահանենք, որ արտահանվի, որ ներսում լինի հունգ, հա պետք է դնենք տուրքեր սահմանենք, որ մաքսիմալ խոչընդոտենք, բայց մենք մշակող արդյունավետ, մենք մի կողմից ասում ենք, մենք արտահանմանը միտված տնտեսություն ենք ուզում,
Մյուս կողմից ես ավել եմ սրում հարցը, ես ասում եմ ընդհակ առակը, հիմա պետք է ոչ միայն փոքր, ընդ որում մենք անընդհատ կներեք մի քիչ շատ ենք էլի անընդհատ կենտրոնանում փոքր և միջին բիզնեսի վրա։ Է, մենք չենք ուզում Հայաստանում գործարան լինի, որտեղ 3000 աշխատող լինի։ Եվ տարեկան միլիարդավոր դոլարների արտադրանք տա, խոսքը մշակող բանի մասին է։ Ես հիմա սա ողջունելով ուրիշ հանձնարարություն եմ տալիս։ Ասում եմ, նայեք էլ որտեղ կա, պարտադիր չի փոքր, կարող է տեղ կա, մենք ընդհակառակը խոշորին էլ պետք է ասենք, քեզ արտահաման Թուրքիից ազատում են, որովհետև դրա արդյունքում հարյուրավոր աշխատատեղեր կստեղծվեն եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ես հարց եմ բարձրացնում, ես չեմ ասում, որ հենց այդպես է, ես տրամաբանությունն եմ, եթե մենք ասում ենք արտահանմանը միտված տնտեսություն ենք ուզում, ուրեմն պետք է ամեն ինչ անենք, որ արտահանողի առաջ քիչ խոչընդոտ լինի։ Հիմա եթե պարոն Բադասյանի ասածը այդ դեպքն է, որ պետք է խոսքը արդյունաբերական արտադրանքի մասին է, մենք մարդում վատ վիճակի մեջ ենք դնում, որ ինքը շուկան իր ինքնարժեքում տեղավորել, իր 10 միլիոնանոց ապրանքը կտրտի դարձնի 4-5 տեղ, որպեսզի այդ բանից կարողանա արտահանի։ Բայց մենք ենք, չէ՞ ասել, որ արտահանմանը միտված տնտեսություն ենք ուզում ունենանք։ Եվ էլի եմ ասում, շատ հետաքրքիր բան է, երբ որ հանքանյութի վրա ենք ուզում Թուրք սահմանենք, շատ մեծ աղմուկ էր անում, բայց ոչ մեկ, դուք ուրիշ բան ասցիք այսօր, ինձ ասցիք 15 ամիս է տևել, միջև այս փոփոխությունը մենք հլը չենք էլ արել, ազգային ժողով կգնա, քննարկում կլինի, հլը չգինեն, սահմանադրական դատարանում կվիճարկեն, թե չեն վիճարկի, այսինքն սենց հարցեր կան, 15 ամիս, այս պարզ հարցը։ Այն պարագայում, երբ որ կառավարությունն ասել է, որ մենք ուզում ենք արտահանմանը միտված տնտեսություն ունենանք, հասկանում եք, մենք ինչպիսի ստորջրյա բաների խութերի հետ գործ ունենք, 15 ամիս։ Եվ հետևաբար տեսեք էլ որտեղ կա սենց պրոբլեմ, այդ պրոբլեմները վերացրեք։ Համեցեք։